Արևծես, ձեր հետ է Սևակը, եւ այսօր ուզում եմ խոսել սեռական կողմնորոշման վերաբերյալ։ Ուրեմն, սեռական կողմնորոշումն անհատի էմոցիոնալ, ռոմանտիկ եւ սեքսուալ գրավչությունն է նույն կամ այլ սեռանձանց նկատմամբ։ Սահմանումները տարբեր են, բազմազան եւ սա ամենահեշտ ու ամենապարզ սահմանումներից մեկն է։ Սեռական կողմնորոշման հետեւյալ տեսակներն են առանձնացնում հիմնականում. տարասեռական կամ հետերոսեքսուալ, նույնասեռական կամ հոմոսեքսուալ, երկսեռական կամ բիսեքսուալ եւ անսեռական կամ ասեքսուալ։ Տարասեռական է կանանց նկատմամբ էմոցիոնալ, ռոմանտիկ եւ սեքսուալ գրավչություն տածող տղամարդը եւ նույն գրավչությունները տղամարդկանց նկատմամբ տածող կինը։ Նույնասեռական է տղամարդկանց նկատմամբ էմոցիոնալ, ռոմանտիկ եւ սեքսուալ գրավչություն տածող տղամարդը, ինչպես նաեւ նույն գրավչությունները կանանց նկատմամբ տածող կինը։ Երկսեռական են կանանց եւ տղամարդկանց նկատմամբ էմոցիոնալ, ռոմանտիկ եւ սեքսուալ գրավչություն տածող տղամարդը եւ կինը։ Անսեռական է այն անհատը, ով չի տածում էմոցիոնալ, ռոմանտիկ եւ սեքսուալ գրավչություն ոչ կանանց, ոչ էլ տղամարդկանց նկատմամբ։ Պետք է հաշվի առնել, որ ոչ մի տեսակի սեռական կողմնորոշում անհատի ընտրությունը չէ, հիվանդություն չէ, լավը կամ վատը չէ և նորաձևության հետ ընդհանրապես կապ չունի։ Ինչպիսին էլ որ լինենք, պետք է յուրաքանչյուրին հարգանքով վերաբերվել, անկախ նրա սեռական կողմնորոշումից։ Պետք է հաշվի առնել, որ չնայած տարբեր ենք, ամենայնիվ հավասար ենք։ Եվ հաշվի առեք նաև հետևյալ կարևոր կետերը։ Սեռական կողմնորոշումը նաև անվանում են սեռական կողմնորոշվածություն, և տարբեր ուսումնասիրողներ թվում են սեռական կողմնորոշման նաև այլ գրավչություններ, և ավելի շատ հայերեն լեզվամտածողության հետ հարմարեցնելու համար ռոմանտիկ գրավչությունը տարբեր ձևով է որ թարգմանում են և մեկնաբանում։ Մի դեպքում դա թարգմանում են որպես հուզական և զգայական, իսկ մեկ այլ դեպքում հուզական, զգայական և ինտիմ գրավչություն, ուստի կարող եք այլ սահմանումների նույնպես հանդիպել։ Հաշվի առեք նաև, որ չնայած նույնասեռականներին նաև անվանում են միասեռականներ, ինչպես և համասեռականներ, միասեռականը մոնոսեքսուալն է, համասեռականը պանսեքսուալն է և նույնասեռականն է, որ համապատասխանում է հոմոսեքսուալ հասկացությանը, հունարեն օմոս կամ օմիոս նույն արմատն է սկզբում և լատիներեն սեքսուս կամ սեր, ուստի ցանկալի է կիրառել ոչ թե միասեռական կամ համասեռական, այլ նույնասեռական եզրույթը հոմոսեքսուալների մասին խոսելիս։ Եվ վերջին կետը, մոլ արմատը պարունակող բառերը բացասական երանգ ունեն։ Համեմատելու համար կնամոլ, գինեմոլ, մանկամոլ, խախամոլ, շահամոլ, մոլերանտ, մոլագար, մոլի, ուստի ողջունելի չէ միասեռամոլ, համասեռամոլ և այլ նման բառեր օգտագործելը։ Եվ եթե ցանկանում եք լրացուցիչ տեղեկություններ կամ գիտելիք ստանալ, կարող եք օգտվել հետևյալ աղբյուրներից, ինչպես նաև ինքներդ ուսումնասիրեք, հատկապես եթե օտար լեզուներ գիտեք, ապա տեղեկատվությունը ավելի հասանելի կլինի ձեզ համար։ Նախապատրաստել էի դերևս այսքանը, շնորհակալություն, որ ձեր թանկ ժամանակից հատկացրեցիք այս ներկայացման համար, և նորից կհանդիպենք, հաջողություն։